Նա միշտ այնտեղ էր, որտեղ հայրենիքին վտանգ էր սպառնում։ Մեր հաջորդ տեսանյութը հատուկ նշանակության վաշտի հրամանատար Հովիկ Սիմոնյանի մասին է։ Մայոր Սիմոնյան, ինչպես ապրիլյան քարորյա, այնպես էլ 2020-ի հուլիսյան ռազմական գործողությունների ժամանակ կարևոր դերակատարություն է ունեցել։ Վերջին պատերազմում Հովիկ Սիմոնյանը կռվել է ամենաթեժ կետերում։ Հերոս զինվորականը քարվաճառում հետևերցրել թշնամու հսկողության տակ անցած կարևոր բարձունքը, կասեցրել թշնամու առաջխաղացումը և ոչնչացրել հատուկ ջոկատայինների։ Հայրենիքի այս նվիրյալի սխրանքները պարզապես անհաշվելի են։ Զորքի գլխավերևում Մայոր Սիմոնյանն է, այս օրերին դեռ բոլորին անհայտ սարմատը։ Նշանաբառն էր «Սարմատ» ռուսական զինվորական հայտնի սերիալից։ Հովոս սերիալից չէր, իրական մարտական տղա էր, հատուկ ջոկատայիններից մեկը, ավելի ստույգ նրանց խմբի հրամանատարը։ Զինուժի օբյեկտիվում նա հաճախ է հայտնվել, մինչդեռ երբեք ճանաչելի չէր, դիմակով, քողարկված, ինչպես հետախույզին է բնորոշ, առանց փառքի իրավունքի էր։ Հովիկը միայն հետախույզ չէր, ոչ էլ միայն հատուկ ջոկատային, նա և կատարող էր և կատարել սովորեցնող, ուսուցիչ էր այն ժամանակ ու նույնիսկ հետ մահով։ Զորագույն ուսուցիչ էր, մի այլ բանա, երբ որ դու պրոֆեսիոնալ բարձր մակարդակով պատրաստված ես, մեկ այլ ուրիշ և ավելի բարդ բանա, երբ որ դու այդ ամենը կարողանում ես փոխանցես, ուսուցանես։ 44-օրյա պատերազմին Հովոն իր կյանքը տվեց, զոհվեց, մինչև այդ հասցնելով մի ամբողջ պատմություն թողնել իր ու իր խմբի մասին։ Ինքը ոչ միայն մտածում էր, ոչ միայն հրահանգավորում էր, ոչ միայն հրամայում էր, այլ ինքը անմիջապես գործողությունները ղեկավարում էր, ինքը անմիջապես մասնակցում էր։ Ընտասկում իրեն դրսևորել է գերազանց, այն կարգի գերազանց, որ ես գտնում եմ, որ մեր հակառակորդի համար մեծ պատիվ եղել Հովիկի նման զինվորականի դեմ մարդ ընչելու։ Հովիկն ուրիշ էր, յուրայինների ձևակերպումն է։ Մայոր Սիմոնյանը արցախյան վերջին պատերազմում կարողացավ բեկում մտցնել, իրեն վստահված ճակատներում բացառիկ սխրանք գործել։ Իր ղեկավարած խմբերով կարողացավ հակառակորդից հետ գրավել կարևորագույն նշանակություն ունեցող բարձունքներ, որոնք հակառակորդը գրավել էր պատերազմի սկզբից, և այդ բարձունքները այդպես էլ անառիկ մնացին հայկական կողմի տիրապետության տակ։ Նույնիսկ երբ հաջողությունը երազանք էր, Հովոն հավատում էր, պատրաստ էր փրկել իր տղաներին, ցանկացած գնով, բայց փրկել։ Մեր հետ աշխատող ստորաբաժանումը շատ խիտ կրակի տակ էր, չէին կարում դուրս գան, քարի տակ մի ձև նստել էին, մինչև այդ պահը կարանանք մենք անցկացնենք։ Այդ պահին Սիմոնյան Հովոն այն ձևի բան նախաձեռնեց, որ միտեղ չակերտար կարելի ասել ավանտյուրայել էր, խաբելով այդ ամբողջ ստորաբաժանումը քարի տակից հանեց։ Այսպիսի դրվագները քիչ չեն, Հովիկն իր տղաների շարքում առաջինն էր կանգնում հակառակորդի առաջ ու վերջինն էր դուրս գալիս խոցելի տղանքից։ Մի պահ եղավ շրջապատման մեջ շատ ուժեղ հրետակոծություններ, փոքր խրամատի կողքով գալիս էին, զորքը դուրս էր բերում շրջապատումից, այդ ուղղությունը ինքն էր դուրս բերում, մի ուղղությունից էլ մնացած էինք աշխատում։ Հետո հրթիռը որ եկավ, լսեցինք մեր վրով անցավ ու ձայնից այն ենք հասկանում, որ դեպի Հովոն ա գնում ու շատ մոտիկ արդեն, ինքն էլ շատ արագ հասկացավ ձենի վրա, հրթիռի ձայնից հասկացավ, որ իրա վրա գնում, 10-20 հոգու, մինչև սաղին ինքը հաթաթ չհրեց, գցեց խրամատը, վերջի մարդ ինքը մնաց, նոր ինքը թռավ խրամատ։ Կրակի տակ հայտնվելը հատուկ ջոկատայինի համար նորություն չէր, նույնիսկ սարսափ չէր, իր ընտրած ուղին էր, ապրիլյան քարորյան անցած սպան պարզապես չէր կարող երկնչել որևէ հարձակումից, կրակն ընդունում էր ու շարունակում կարծես ոչինչ էլ չէր եղել։ Կանգնեց, սաղավար տահանեց, փոշին մաքրեց, ցելի դրեց գլխին, նոր ազին շունչներս եկավ տեղը։ Հովիկ Սիմոնյանը լավագույնն էր առանց ավելորդ նկարագրության, սովոր էր համակեցության բոլոր, նույնիսկ ամենաբարդ պահանջներին, մարդամոտ էր հայրենի Գյումրվա ավանդույթի ուժով, տիրապետում էր բոլոր զենքերին առանց բացառության։ Ոչ մի փամփուշտ, ոնց որ ասած իզուր չի կրակվել, ու միշտ աշխատում էր դրա վրա, անկախ այն բանից, որ ինքը մեր մեջ միշտ մեզանից մի գլուխ բարձր եղել իր պատրաստվածությամբ,
իր լիդեր բնավորությամբ դրա հետ մեկտեղ ինքը անընդհատ աշխատում էր ամեն օր ամեն առավոտ գալիս էր մի նոր գաղափարով թողեք այսօր սպես բան եմ մտածի ապեգեգեն ենք իր լեննականի բարբարով ինքը միշտ ասում էր Թվում է հատուկ ջոկատայինները պարզապես ջարդարարներ են, թվում են նրանք էլիտար են, որովհետև արագ ոչնչացնել գիտեն։ Իրականում նրանք լավագույնն են, որովհետև համակողմանի պատրաստված են, բարի ու առաջադրանքում անթերի։ Սիմոնյան հողին կարելի է միտեղ մտավորական էլ նույնիսկ անվանել։ Այստեղ Երևանում ավարտել Ազգին Սարգսյանի անվան համալսարանը, դրանից հետո շատ տեղեր վերապատրաստում անցել։ Ու այն, որ ինքը ճիշտ դաստիարակություն է ստացել ու ճիշտ կրթություն, ինքն էլ դրա վրա աշխատել է, մի նոր բան ավելացել է, ամեն օր իր վրա աշխատելով իր պատրաստվածության մակարդակի, թե հոգեբանորեն, թե գիտական, թե չգիտեմ, ցանկացած մակարդակում ինքը աշխատել է, նման մարդիկ սովորաբար, եթե ինքը չզոհվեր, մի երկու տարուց իր գիրքն էլ կգրեր։ Սիմոնյանն անկախ իր դաժան ուղությունից անուղղելի մարդասեր էր։ Նա հարգում էր նույնիսկ իր թշնամուն, իր դեմ մարտնչող զինվորին ու հարգում էր պարտվող ընկածին, հովիկն ընտրում էր միայն արդար մարտը։ Երբեք չէր թողի հակառակորդի դիակը կրնի, վիրավորը կրնի, տանջել, չգիտեմ, ծաղրանքի ենթարկել, անկախ ամեն ինչից ինքն իր վեհությունը պահում էր, իր մեծությունը։ Պատերազմում էլ Հովիկ Սիմոնյանը մինչև վերջ կրվեց, բոլորը գիտեին, նա հրաձգային զենքից ընկնել չի կարող, նրան գուցել լրացներ ծանր հրետանին, հակառակ դեպքում պարզապես անկասելի էր։ Հակառակորդը մեզ կարողանալու է չեզոքացնել միայն ու միայն հրետանային արկով կամ անօթաչու թռչող սարկով, ինչպես էլ իրականում ցավոք սրտի եղավ, իսկ այդ վստահությունը, որ հրաձգային զենքով հակառակորդը չի կարող Հովիկին խոցել, գալիս էր միայն ու միայն նրա պրոֆեսիոնալ մակարդակից։ Հայրենիքի նկատմամբ սերն էր սպային տանում դեպի կյանք ու կռիվ, հայրենիքներ տալիս ուժ և ստանում պաշտպանություն իր լավագույն զինվորից։ Հովիկի համար հայրենիք, գաղափարախոսություն, հայրենիքի նկատմամբ պարտքը, Հովիկը ամեն օր առավոտյան գալուց իսկապես ծառայության էր գալիս, ինքը ամեն օր մեծ նվիրումով ծառայում էր հայրենիքին, գաղափարին և այն գործին, որին բոլորս լծված ենք։ Սիրել է այդ խոսքը, չի, ասենք շատ էր սիրում ու նվիրված էր, ասենք ամեն ինչից առավել, ասենք ինքը օրը գիշեր մտածում էր դրա մասին, ինքը դաժե օրերով տուն չէր ետում, մնում այստեղ, որ գործը լավ կատարի, ասենք հայրենիքին ծառայությունը մատուցի, ոնց որ պետքն է։ Չափից շատ նվիրված էր ինքը։ Հայրենիքի չափ Հովիկն իր ընտանիքը սիրեց, կնոջն ու որդուն, և երբ թվում է հատուկ ջոկատային ազատ ժամանակ չունի, նա գտնում էր ժամանակ սիրելիների կողքին լինելու։ Որքան էլ զբաղված լիներ, ինքը միշտ հասցնում էր, իր ուսերն ու ուշադրությունը երբեք չէին, այսպես ասած, դժոմ կամ բացակայում աշխատանքի զբաղվածության պատճառով, շատ հոգատար, չափազանց հոգատար, համ հայր էր, ես որ ունեմ երկու ծնող, փառք Աստծո և հայր և մայր, բայց ինքը իմ հայրն ու մայրն էր։ 9 տարի Հովիկը հասցրեց դասեր տալ որդուն կյանքի, կրթության ու կենսագործունեության մասին, հասցրեց սովորեցնել ամենակարևորն ու ամենակարևորը, օրինակ ծառայել։ Ինքը տարբերվում էր խելքով, ուժով, իմաստությամբ և հավատարմությամբ։ Ու այդ ուժն ու խելքը փոխանցեց կրտսեր Սիմոնյանին, ընդ որում Հովիկը որդուն հասցրեց մոտեցնել բանակին իր մասնագիտությանը տեղում գործնականում։ Գնում ենք պալիգոնները, միշտ մի հատ ավտոմատ էին տալի ձեռս, կրակում էին, տենց գրանատներ էին սարքում, պարապունքի գցում էին։ Ամենօրյա շփումներում Հովիկի հիմնական ուղերձը մեկն էր, ինչ էլ լինի, պաշտպանել մայրիկին, ինչպես ես, ու այսօր ռազմիկն անում է այնպես, ինչպես հայրն էր խրատել, որովհետև նա կա, հաստատ կա։ Միշտ գիտեմ, գիտեմ, որ հիմնական ուղերձը։
Որդու ընտանիքի ու զինակիցների համար հովիկը կա, ամենուր ու մշտապես։ Զորամասի իր սենյակի պահարանում ոչինչ չի փոխվել։ Հրամանատարի հանդերձանքը տեղում է, թևքանշանների հավաքածուն նույնպես։ Հովիկի իրերն այսօր հատուկ անկյունում են պահում։ Վնասված սաղավարտը, անբաժանելի զրահաբաճկոնը, զինվորական իրերն ու հայացքը։ Մայոր Սիմոնյանի մարտական, ընկերական, ուսուցողական ու հայրենասիրական կերպարն աչքի առաջ ունենալով։ Հովիկը այնպիսի ընկեր էր, որ ես միշտ ցավը մտածում եմ, կտա կյանքը ինձ ևս մեկ այդպիսի ընկեր, ու Հովիկը այդպիսին եղել է մեզանից յուրաքանչյուրի համար։ Ուղիղ մեկ տարի անցել, Հովիկ Սիմոնյանն անմահ է, անմահ են նրա դասերն ու սաները, որ շարունակելու են գործն ու սխրանքը, շարունակելու են պահել հայրենիքն ու առաքելությունը, որ փոխանցեց Հովոն, որ վերջին կռվում նշանաբար դարձրեց անպարտելի հերոսի անունը։ Սարմատն իր կյանքի ու անմահության մեջ ընտրեց անմահությունը, հատուկներին բնորոշ կարգախոսով. «Վասն հայրենիաց, վասն հավատի»։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ,